վարչապետ, մի քանի անգամ Հայաստանի արտգործ նախարար Վարդան, նախկին արտգործ նախարար Վարդան Ոսկանյանը դիմել է ձեզ, հայցելով, որ դուք իրեն հնարավորություն տաք բեկում մտցնել Ադրբեջանի հետ բանակցություններում։ Արդյոք պատրաստ եք գնալ նման քայլի իշա Արցախի և դուք 2019 թվականի ձեր ասուլիսում ասել էիք, որ կաշկանդվածություն չունեք Արցախի հարցով նույն սեղանի շուրջ նստել Հայաստանի նախկին նախագահների հետ։ Ձեր այդ հայտարարությունը ուժի մեջ է և հնարավոր է, որ նման հանդիպում տեղի ունենա ձեր հորդորով։ Գիտեք, ես ասել եմ, որ կաշկանդվածություն չունեմ և գիտեք, որ 20 թվականի պատերազմի ընթացքում նման նախաձեռնություն եղել է Լեռնային Ղարաբաղի պաշտոնաթող նախագահների կողմից, և ես այդ նախաձեռնությունը ընդունել եմ, բայց հետագայում նրանք հրաժարվել են այդ նախաձեռնությունից, ավելի ճիշտ մասնակցությունից, և այս շատ մանրամասները չգիտեմ, ով երբ ինչու է հրաժարվել, բայց ես գիտեմ, որ այդ պատրաստակամությունը ունեցել եմ, և եթե նոր նախաձեռնություն լինի, ես այդ նախաձեռնության նկատմամբ վերաբերմում կարտահետեմ։ Ըստ էության, ինչ վերաբերվում է Հայաստանի նախկին արտաքին գործերի նախարարի հայտարարություններին, գիտեք, կարող են Հայաստանի բոլոր արտաքին գործերի նախկին նախարարներն էլ նման հայտարարություններ անել, բայց եթե պետք էր բեկում մտցնել, կարծում եմ պարոն Ոսկանյան իր պաշտոնավարման ընթացքում կարող էր այդ բեկում մտցնել և մեզ բոլորիս տեսաների դարձնել այդ բեկումը։ Ես կարծում եմ քննի չանձնաժողովում իմ ունեցած մի քանի ժամ տևած ելույթում մանրամասն նկարագրել եմ, այդ թվում գնահատականներ եմ տվել Վարդան Ոսկանյանի պաշտոնավարման շրջանում Հայաստանի վարած քաղաքականությանը և բանակցային գործընթացին, մասնավորապես Մադրիդյան սկզբունքներին, և իմ գնահատականները դրանից չեմ փոխվել։ Ինչ վերաբերվում է հայտարարություններին, ես ընդհանրապես բոլոր հայտարարություններին ուշադիր հետևում եմ, և եթե անկեղծ ասեմ, որևէ օգտակար բան չեմ տեսնում դրանցում, առնվազն այնպիսի, որ իրագործված չէ։ Օրինակ, Վարդան Ոսկանյանը հայտարարում է, որ պետք է շեշտել, որ Լեռնային Ղարաբաղը խորհրդային միության ժամանակ ունեցել է ինքնավար մարզի կարգավիճակ։ Մինչև Վարդան Ոսկանյանի հայտարարությունը, օրինակ, նույն Եվրամիության խորհրդի նախագահի հայտարարություններում, որոնք հաջորդել են իմ հանդիպումներին Ադրբեջանի նախագահի հետ, արձանագրվել է Լեռնային Ղարաբաղի, նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի այդ եզրույթը, և վերջին հանդիպման ընթացքում էլ է դա արձանագրվել, այսինքը դա արձանագրված է հրապարակային մինչև Վարդան Ոսկանյանի հայտարարություն։